Դուք արդյոք ինչ-որ բան հասկանում եք այից։ Որքան տարօրինակ հանելուկային արարած է հայը։ Եվ որքան խապուսի գերովույթ։ Ինչ է ինքը, իր նկարագիրը, զուր աշխատանք։ Որցում գտնում ես նրա ինքնությունը, պարզվում է, որ դա էլ երևույթ է։ Իր ցեղային պատկերն էլ տարօրինակ է։ Թվով ամենափոքրը, տառապանքով ամենամեծը։ Ժամանակով ամենահինը, վիճակով ամենից անփոփոխը։ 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 Ամենից աննպաստը իր երկրի դիրքն էր, ամենից համառ ու ամուր կարչեց իր երկրից։ Որքան անհույս է թվում ապագան, այնքան հայը չի ուսատվում։ Ասենք հայը իր կյանքում երկու բան բնավ չտեսավ։ Հայը մեկ բաղ չտեսավ, մեկ էլ հուսահատություն։ Դե հիմա ինչպես չափես, ինչպես ճանաչես հային։ Հայի չափը չափազանցն է։ Դուք երբևից է տեսել եք տաժանակիր աշխատանք կատարող հայի։ Մեջքին մի սար բեռ ճկում է, մեջքը կոտրում։ Դու չես կարող հասկանալ, այդ հայը աշխատանք է կատարում, թե ինքնա խորտակում։ Ում դեմ է այդպես չարացել, որ ինքն իրեն է չարացել, որ ինքն իրեն է պատժում։ Բայց վերցրու նույն այդ տաժանակիր աշխատանք կատարող հային տարտունը ծառա, երբեք քեզ չի ծառայի, երբեք։ Որովհետև նա իր գործի տերն է ուզում լինել, այլ ոչ թե սրան նրա ծառան։ Եվ արդեն հայ նշանակում է տեր։ Հայը խոնար է ու դանդալոշ իր սասունցի դավթի նման, բայց սարսափելի օրեն ըմբոստ ու հարվածող է նրա պես։ Հայը ողակալ է ինչպես ուղտ, և եթե գժտվեց ինչ-որ մեկի հետ, թշնամի է մինչև կյանքի վերջ։ Դա նրա կենսական պահանջն է, անհրաժեշտությունը։ Հայ անկարգ, անիշխանական, թե պետության, թե հասարակության, թե գաղափարների մեջ։ Բայց որտեղ հեղափոխություն, այնտեղ առաջինը հայություն։ Կորուստներից ամենազահրուրելին հայը տեսավ, բայց հայն էր, որ չխրատվեց։ Հույսը միշտ օտարի վրա էր։ Թուրքի մոտ էր, սպասեց ռուսին։ Ռուսը եկավ, աչքը եվրոպացուն էր։ Եվրոպացին գալիս է, դարձյալ ռուսին է սպասում, ռուսը գալիս է, չի ընդունում։ Ինչ ես կարող հասկանալ, հայը ուզում է պետություն ստեղծել, թե չի ուզում։ Մի ձեռքով ճանկրելով ստեղծում է այդ պետությունը, մի ձեռքով հիմքից քանդում։ Ինչու է այդպես, ինչից է դժգո, ինչ է կամենում, ինչու է մեկ ուսանում, առանձնանում, որպեսզի նյութի, դավի, վնասի, ոչ, ազար անգամ ոչ։ Ուզում եք իմանալ հայի ամենամեծ առաքելությունը։ Ամենաներողամիտ ցեղն է այս աշխարհում։ Ով էր ամենից շատ ջանում արդարացնել իրեն ջարդողներին։ Հայը։ Ջարդիր ինձ, ասում էր, ահա քո պատիժը և իմ վրեժը։ Ինձ թվում է, հայի սրտի խորքում շատ խոր է թաքնված վիրավորանք։ Հազարամյակների վիրավորանք, արծվի վիրավորանք է, որին ցած են բերել բարձր լեռներից, գցել ցեխի կեղտի մեջ ու թևեր է կոտրել։ Ոչինչ չեմ ուզում ձեզանից, ձեզ լինի ձեր երջանկությունը, ձեր ուրախությունը։ Եթե սիրում եք կյանքը, ապա ես սիրում եմ կյանքից առավել թանկ մի բան։ Դարերով կորցրած իմ ազատությունը։ Արդյոք ինչ-որ բան հասկացաք հայից, երևույթ։